Հունիսի 3-ին ժամ 23:35-ին Մարտունի բժշկական կենտրոնից ոստիկանության Գեղարքունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում էր ստացվել, որ հրազենային վիրավորումով բujոկնության է տեղափոխվել Գեղովիթ Գյուղի 44-ամյա մի բնակիչ Հիվանդանոց օպերատիվ քնչական խումբ եւ բարեկային կարգախումբ եմեկնել։ Օպերատիվ տվյալներն իրացնելու արդյունքում բաց զվեց, որ ժամը 22:30-ի սահմաններում Գեղովիթ Գյուղի Կահույքի արտադրամասի մոտ միջանցնային հարցերի շուրջ տեղի ունեցած վի նույն նպատակով ինքնաշեն հրազենից կրակել էր 44-րդ համագյուղացուն ապա հրազենը թողնելով դեպքի վայրում դիմել էր փախոստի ռոստիկանության մարտունու բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում 40-ամյա տղամարդը կեսգիշերին հայտնաբերվել զերփակալվել եւ տեղափոխվել է բաժին նաեւ կազմված փաստաթղթերին ներկայացվել են մարտունու քնչական բաժին հունիսի 4-ին մարտունու քնչական բաժնից տեղեկանք է ստացվել որ գեղովիցի 40-ամյա տղամարդը քրական վարույթով դեռևս ճարձված հանգամանքներ 12 մմ տրամաչափի երազեն, որը համագյուղացու նկատմամբ սփանության փորձ կատարելուց հետո թողել էր դեպքի վայրում, նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Ծանոթում. ինտերդիալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողջ մեгаվորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած տվավճերով